հրապարակ թերթից։ Ո՞տ ուրախ եք։ Կատարել եք ձեր քաղաքացիական փաստը։ Այո։ Այո։ Ինչի համար եք ձեր ինչի համար եք ձեր քվեն տվել։ Ինչ հույսով։ Ինչ փաստի դիտում։ Քաղաքապետը դերեք էսի։ Դու եք դեր բանի առաջ եք։ Բարգավաճ քաղաք։ Ընտրել եթե գախնիկ չէ։ Իհարկե։ Մեր շատ սիրելի սիրոտ ընտրելն է։ Սասուն Միքայելյանի գործոն այստեղ աշխատել է։ Դեր ունեցել է։ Ինչ գործոն Սասուն Միքայելյանի։ Սասուն Միքայելյան քո իր ակադեմիական բանալի գործի։ Իդու գիտեք օրենքի խախտում է, որ ընտրել եք ու այստեղ կանգնած եք։ Այսինքն։ Դե սա համարվեք ուտակում։ Այսինքն քանի մետրից երում եք եկական։ 50։ 50 մետր շաբաթից։ Դե ընտրա տեղամասի բակում եք։ Չի կարելի օրենքի խախտում։ Դե խախտում է օրենքը, օրենքի խախտում է, դա չեն ասել ձեզ օրենք ոստիկանները։ Օրենքի խախտում։ Չի կարելի։ Օրենքը։ Հա։ Դե պետք է։ Եմ օրենքի։ Ընտրություններ։ Այս սովետական կողքերում ընտրություններ էս առաջին անգամ են դրվում։ Սա համարում եք ուտակում։ Ես ուղղորդում թույլ չի տալիս եւ կուտակում է։